նկատմամբ ինչ-որ ոտնձգություն լինի։ Ասեմ ձեզ, ես ետեղ էի սկզբից եւ մի քանի մեծ ավտոբուսների մեջ, ի դեպ ասեմ, որը հետո ցույց չտրվեց, ուղղակի մենք տեսանք ընկերներով, կային մահակներ, վահաններ եւ հակագազեր, որը նշանակում էր, որ եթե ժողովրդի քանակը շատ մեծ է եւ ֆիզիկապես իրար հրելով չես կարողանում կամ բերման ենթարկելով մարդկանց մեծ հոսքը այնտեղ կասեցնել, ապա կիրառվելու էր մահակ, վահան, հակագազ, այսինքն հատուկ միջոցներ, այդ թվում այն միջոցները, որոնք անցյալ տարի հունիս 12-ին ազգային ժողովի հարակից տարածքում կիրառվեց խաղաղ ցույց անող մեր երկրի քաղաքացիների նկատմամբ։ Եվ այստեղից հետևություն։ Ամենակարևորը, որ մարդիկ իմանան ինչի համար են կանգնել, ինչ մոտիվացիա ունեն։ Արդարությունը, եթե ճշմարտությունը մեր հետ է, Տերը ասում է, մեկը ինձնով ավելի զորավոր է, քան աշխարհը։ Մի։